Վանաձորի տարեցների տանը տարեցների օրը ավելի նշանակալի դարձրեց Ամերիա բանկը։ Եկել էին շնորհավորելու եւ հոգատարություն ցուսաբերելու տարեցներին, ասելով, որ նրանք մենակ չեն։ Բանկը մշտապես նրանց կողքին է եւ այսուհետ կաջակցի տարեցներին։ Թեև սա առաջին պաշտոնական այցն էր, բայց Ամերիա բանկի ներկայացուցիչները հավաստիացրին, որ վերջինը չէ։ Փորձում ենք մեր հոգատարության ջերմացնել եւ գունավորել այստեղ բնակվող տարեցներին։ Ցանկանում են, որ իրանք միշտ լինեն առողջ եւ շրջապատված հոգատարությամբ։ Ամերիա բանկը Վանաձորի օր միջոցառման շրջանակներում փորձել է իր փոքրիկ ներդրումն ունենալ մանուկների եւ տարեցների համար, քանի որ նրանք մշտապես հոգատարության եւ աջակցության կարիք ունեն։ Ամերիա բանկը նախապես ուսումնասիրել եւ հետաքրքրվել էր տարեցների կարիքներով։ Բանկի շնորհիվ նրանք նոր լվացքի մեքենա ունեցան։ Նայել եմ, նա շնորհելի փորձել են ինչ-որ ձևով, փորձեն թեկուզ մեկ օր, թեկուզ մի 10 րոպե, ինչ-որ ձևով հետաքրքրություն մտցնեն տարեց մարդկանց կյանքում, փորձեն հասկանան ինչ են նրանց խնդիրները, ինչ են ուզում, ինչ են պատկանում այս կյանքից, ու թեթևացնեն նրանց հոգսերը։ Փորձել են իրենց կողմից մի փոքր ինչ-որ աջակցություն ցուցաբերել, որպեսզի հաստատություն ինքը կարողանա բարին լավ, ավելի լավ վիճակում հոգալ տարեցների կարիքները։ Տարեցների տուն հիմնադրամի տնօրեն Մանուշակ Օհանյանը նշեց, որ այսօր տարեցներն ուշադրության և հոգատարության կարիք ունեն։ Մենակությունը փաթելու համար ամենալավ միջոցը ծերերին այցելելն է։ Մանուշակ Օհանյանը կարևորեց հատկապես երիտասարդների այցը, որովհետև այսօր մեր երկրի հիմնական առաջատար ուժը նրանք են համարում, ու իրականում հենց այս տարեցների բարեկեցությունը հենց այդ ծերակից է կախված։ Տարեցների տանը ապրում են մոտ 55 տարեցներ, ամենափոքր բնակիչը 55 տարեկան է, իսկ ամենամեծը 92 ամյա պատերազմի վետերան է։ Տարեցները ոգևորված էին, Ամերիա բանկի կողմից անակնկալը շատ էին հավանել։ Ես այսօր գտնվում եմ համարյա մոտավորապես 4.5 տարի, ու ամեն տարի մենք կազմակերպում ենք այս ձևի միջոցառումներ, գալիս են մարդիկ, դրսից ինչքան որ կարող են։ Մեզ օգնում են, ամեն ձևով մեզ լավ են նայում։ Չենք պատկերացնում, որ Ամերիա բանկը կա, մենք պետք է ասենք, ճիշտ ասենք, չենք պատկերացնում։ Մալադես իրանց, մեծ բան էր լավ, մեզ համար, շատ մեծ նվեր էր, իհարկե։ Շատ խորի շնորհակալություն բոլոր բանկի աշխատողներին։ Շատ գոհին, որ դուք առաջերտին դուք եկել եք, մեքենա։ Մեզ չեք մոռանում։ Եթե այս տարեցների օրը նաև իմ ծնյան օրն է, ես երկու բան եմ ասում, հանույնը ասել եմ ձեզ, բոլոր տարեցների տարին, բոլոր մենակին շե բոլորին առողջություն, երջանկություն լինի։ Շուրջ մեկ ժամ տարեցները կտրվեցին առօրյայի զգացին իրենց ուշադրության կենտրոնում, որի կարիքը նրանք այդքան ունեին, հատկապես իրենց տոնի օրը։ Մարինա Անդրեասյան, Նարեկ Մարուկյան, ՄԻԿ հեռուստաընկերություն։